Հնարկումները համատեղ նիստերում այսօր հունիսի 2-ին ժամը 14-ից սկսված ըստ նախապես հրապարակված ժամկետացանկի տեղի ունենում ազգային ժողովի ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի եւ պետական եւ իրավական հարցերով մշտական հանձնաժողովների համատեղ նիստը։ Այսօրվա մեր օրակարգում հետեւյալ հարցերն են. Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվություն, եկամուտների եւ ծախսերի կատարողական, պետական իշխանություն, պետական վերահսկողություն եւ կոռուպցիայի կանխարգելում ոլորտներում, որպես առաջին հիմնական զեկուցող հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար պարոն Տիգրան Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ ընդհանուր գծերով ներկայացնեք մեզ այս ոլորտներում կատարողականը, այնուհետև ըստ առանձին կարգադրիչների, ըստ առանձին ուղղությունների կազմակերպենք քննարկումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի նախագահողներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, այս նիստի ընթացքում նախատեսված է ներկայացնել 13 կառույցների 2021 թվականի պետական բյուջեի կատարողականի վերաբերյալ հաշվետվություններ, ինչպես պարոն Պապայանը առաջարկեց, ես ընդհանուր թվերով կներկայացնեմ, թե որքան ծախսերը նախատեսված եղել 2021 թվականին յուրաքանչյուր գերատեսչության գծով, դրանց կատարողականների վերաբերյալ ամփոփ տեղեկություններ, այնուհետև յուրաքանչյուր կառույց կներկայացնի իր կողմից իրականացված ծրագրերի բովանդակությունը եւ արդյունքային ցուցանիշները։ Եվ այսպես առաջինը ցանկում Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի բյուջեի կատարման վերաբերյալ հաշվետվությունն է, որը, այսինքն ես կթվարկեմ առաջինից մինչև 13-րդ զեկույցի ընթացքում կարող են դրանք հերթականությամբ փոխվել, մեկ ծրագիր, 3 միջոցառում ի սկզբանե նախատեսված, փաստացի այդպես էլ դրանք իրականացվել են, տարեկան պլանը 1.601 միլիոն դրամ, ճշտված պլանը 1.501 միլիոն դրամ, փաստացի կատարվել է 1.476 միլիոն, որը ճշտված պլանի 98.3% կատարողականն է, եւ նախորդ տարվա 2020 թվականի փաստացի ծախսերի նկատմամբ գերազանցում է 73.7 միլիոն դրամով կամ 5.3%-ով։ Հաջորդը ազգային ժողովի հաշվետվությունն է, որտեղ ներառված են մեկ ծրագիր 6 միջոցառումներ, տարեկան պլանով նախապես հաստատված 6.090 միլիոն դրամ, ճշտված պլանով այդ ծախսերը նվազեցվել են 5.468 միլիոն դրամ գումարով, այսինքն ճշտվել են դեպի 5.468, փաստացի կատարողականը 5.4 միլիարդ դրամ, կատարողականը 98.8%, որը նախորդ տարվա նկատմամբ 613.5 միլիոն դրամով է ավելի կամ 12.8%-ով։ Երրորդը վարչապետի աշխատակազմն է, որը 2021-ի համար սկզբնապես ունեցել է 27.555 միլիոն դրամի հաստատված ծախսային պլան, ճշտված բյուջեով տարվա այդ գումարը կազմել է 26.189.7 միլիոն դրամ, փաստացի կատարողականը 23.874 միլիոն դրամ, կատարողականը 91.2%, այնուամենայնիվ այս կատարողականը նախորդ տարվա նկատմամբ 29%-ով կամ 29%-ով գերազանցում է։ Հաջորդը ըստ ցանկի սահմանադրական դատարանն է, որը տարվա համար նախապես ունեցել է 683.9 միլիոն դրամ հաստատված պլան, ճշտված պլանով 683.1 միլիոն դրամ, փաստացի կատարվել է 678.7 միլիոն դրամ ծախս, որը կատարվել է 99.4%-ով ըստ փաստի, նախորդ տարվա նկատմամբ 12.9% գումարով ավելի,
Բարձրագույն դատական խորհուրդը 2021 թվականի համար ունեցել է 12 միլիարդ 165.3 միլիոն դրամ նախնական պլան, ճշտված պլանով 13 միլիարդ 100 միլիոն դրամ, փաստացի ծախսը 12 միլիարդ 418.2 միլիոն դրամ, կատարողականը 94.8%, որը նախորդ տարվա նկատմամբ ավելին է 5.7%-ով. Հաջորդը արդարադատության նախարարությունն է, սկզբնապես հաստատված 20.664.9 միլիոն դրամ պլանով, ճշտված պլանով այդ գումարը ավելացվել է և կազմել 23.564.8 միլիոն դրամ, փաստացի ծախսերը 19.6 միլիարդ դրամ, կատարողականը 83.3%, այնուամենայնիվ այդ 83.3% կատարողականով հանդերձ, այս ծախսերը 8.4%-ով ավելին են, քան 2020 թվականի փաստը։ Դատախազության տարեկան ծախսերը նախապես պլանավորված են եղել 6.46 միլիոն դրամ չափով, գրեթե չեն փոխվել ճշտված պլանով, փաստացի ծախսը կազմել է 6.138 միլիոն դրամ, կատարողականը մոտ 100%, նախորդ տարվա նկատմամբ 13.5%-ով ավելի, պետական վերահսկողական ծառայությունը սկզբնապես ունեցել է 755.2 միլիոն դրամ հաստատված բյուջե, ճշտված պլանով այն կազմել է 714.5, կատարողականը 94.7%, նախորդ տարվա համեմատությամբ 16.2%-ով ավելի, քնչական կոմիտեն ունեցել է 1.5 միջոցառումներ, նախապես պլանավորված 8.377.7 միլիոն դրամ գումարով բյուջե, այն ճշտվել է և սահմանվել 8.556.4 միլիոն դրամ, կատարողականը 99%, որը նախորդ տարվա նկատմամբ բացարձակ արժեքով 8.1%-ով ավելին է։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տարվա համար նախապես ունեցել է 233.3 միլիոն դրամ բյուջե, ճշտված պլանով այն կազմել է 259.2 միլիոն դրամ, փաստացի ծախսերը կազմել են 215 միլիոն դրամ, որը 82.9% կատարման տոկոս է ներկայացնում ճշտված պլանի, քանի որ հանձնաժողովը գտնվում է իր գործառույթների ամբողջ ծավալով ընդլայնման և իրականացման ժամանակահատվածում, 2020 թվականի համեմատությամբ, երբ գործառույթները ծավալով էապես ավելի նվազ են եղել, 2-3 անգամ են ծախսերը ավելացել, հատուկ քնչական ծառայությունը ունեցել է տարվա համար հաստատված 831.7 միլիոն դրամ, ճշտված պլանը 780.8 միլիոն դրամ, կատարողականը 92%, կամ փաստացի 718 միլիոն դրամ, հաշվեքննիչ պալատը տարվա համար ունեցել է 1.127.9 միլիոն դրամ պլան, ճշտված բյուջեն կազմել է 1.136.4 միլիոն դրամ, փաստացի ծախսվել է 1.134.8, կատարողականը 100%, որը ներողություն, և կենտրոնական ընտրական հանձնաժողովը 1.9 միջոցառումներ, 1.865.6 միլիոն դրամ տարեկան նախապես հաստատված պլանով, ճշտված պլանը կազմել է 6.373.000, պայմանավորված ազգային ժողովի արտահերտ ընտրությունների և հավանական է նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ֆինանսավորման վերանայված պլանների հետ, փաստացի ծախսը կազմել է 5.985.8 միլիոն դրամ, կատարողականը 93.9%, որը մոտ 7-6 անգամ է կազմում 2020 թվականի փաստացի ծախսերի նկատմամբ։ Սրանք ամփոփ թվերն էին, եթե հարցեր կան այս մասով,
խնդրեմ կպարզաբանեմ, այլապես բովանդակությամբ իմ գործընկերները շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցեր ունենք։ Ես մի փոքր շատ տեխնիկական հարց, պարոն Խաչատրյան, դուք որպես նախարար ինչպես եք վերաբերվում, եթե մենք մեր հետագա բյուջետային քննարկումներում և կատարողականի և հաջորդ տարիների բյուջեների քննարկումներում հաշվեքննիչ պալատը տեղափոխենք ֆինանսական բլոկի հետ քննարկենք և պետական իշխանության, պետական վերահսկողության համակարգի հետ չներառենք, ձեր կարծիքը։ Շատ ավելի այսպես մասնագիտական կուզեի բյուջե տեսանկյունից… Իմ կարծիքը չեզ օգե, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, շատ լավ։ Հարցեր այլ… Ես մի հարց եմ ունեմ։ Ունենք հարց, պարոն Վարդանյանը համեց։ Պարոն Խաչատրյան, որպեսզի առավել հստակ լինի, տեսեք, մենք խոսեցինք կատարողականների թվի տոկոսային թվի որոշակի նվազման մասին, ճիշտ եմ, չէ՞ ընկալում տարբեր մարմինները։ Եվ դրանից զուգահեռ նաև փաստացի կատարողականի ավելացման մասին։ Ցանկանայի ընդհանուր առմամբ ընդհանուր տրամաբանությունները բացատրենք, ինչու է այդպես տեղի ունեցել 2021 թվականին։ Ես վստահ չեմ, որ հարցը լավ հասկացա, բայց երբ ես խոսում… Դուք ասացիք հետևյալը, կատարողականները, հա, նայում ենք, հա, որոշակի մարմինների պարագայում, այդ օրինակ անցյալ տարիների պարագայում, չգիտեմ, 93-94-95% էր, հիմա նվազում կա կատարողականի, չկա նվազում որևից հետեղ, տոկոսային նվազում, տոկոսային… Չէ, ես կներեք, երկու բան եմ ասել, ես երբ որ կատարողականների մասին եմ խոսում, խոսում եմ այդ տարվա ճշտված պլանով յուրաքանչյուր կառույցի համար հաստատված ֆինանսավորման չափի և փաստացի ծախսը դրա նկատմամբ կատարողականի վերաբերյալ։ Այսինքն ես նախորդ տարվա կատարողականների վերաբերյալ որևէ թիվ այսօր չեմ ներկայացրել, սրանք վերաբերում են 2021 թվականի համար նախատեսված ճշտված բյուջեով, այսինքն վերանայված բյուջեով սահմանված չափի և իր կատարողականների համեմատությանը։ Ես խոսել եմ նաև, թե 2021 թվականի փաստացի ծախսը, որքանով է ավել եղել 2020 թվականի փաստացի ծախսի նկատմամբ ըստ կատարման, բացարձակ թվերով արդեն։ Այսինքն, ոչ մի մենք դեպք չունենք, որտեղ կատարողականը լինի ավելի վատ, քան 2020 թվականն է եղել, միայն տվյալ տարվա հաճախ նկատեցիք, որ ճշտված պլանները ավելին են եղել, քան նախապես հաստատվածները, ինչն էլ տարվա ընթացքում ավելացված ֆինանսական հնարավորություններով է եղել պայմանավորված։ Դա է պատճառը նաև, որ որոշ դեպքերում մեր փաստացի կատարողականները մի քիչ աննշան, ես կասեի, ցածր են, քան տարվա ճշտված պլանով սահմանված առավելագույն չափերը։ Շատ բարի, հստակ է։